Իմա տեղեկությունները շրջանառվում, որ ոսկե պատանող մայրուղու 3 հատված հայտնվելու է Ադրբեջանի սահմանին եւ այլընտրանքային ճանապարհներ են կառուցվելու։ Դուք ինքներդ կխտրեմ գնահատեք, ինչ է կարծում, սա ինչ վտանգների կարող է հանգեցնել եւ այս պատին արժե արդյոք օրինակ որպեսի հայկական կողմը գնա այս քայլին։ Որ քայլին։ Որպեսի ոսկե պարի փաստորեն մայրուղու եթե 3 հատված հայտնվի Ադրբեջանի սահմանին եւ քրտին այլընտրանքային ճանապարհները հայտնվելու դիմադրություն չի լինի։ Ես անգամ տեղեկություններ կան, որ բնակիչներին էլ է ասվել, որ այլընտրանքային ճանապարհներ են կառուցվելու։ Այս ձևով հարցը ես ստիպված եմ կրկնվելու։ Ես ստիպված եմ կրկնվելու նախորդի վճեցրած մտքերը հարգելի ժուռնալիստներ, դուք նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, հայերեք, եւ այս 30,000 քառակուսի կիլոմետրը, որը պատմական թե բախտի բերման բասեմ, թե չգիտեմ, բախտը ժպտացրեմ եք այդ տարածքում գումարած Արցախի Հանրապետության տարածքում ունենք հայկական պետականություն, դա հայոց հողն է։ Դրա տերը նույնիսկ իմ տեսակետով ներկայումս ապրող այս տարածքում մոտ 3 միլիոն ազգաբնակություն է։ Չէ, ասենք, նույնիսկ եթե այդ 3 միլիոնը համաձայն լինեն ինչ-որ մի հողակտոր զիջելու, էլի բարոյական հարթությունում էլի համերաշխություն չկա։ Դա միայն մերը չի։ Ընդհանրապես ոչ մեկը չպետք է, բարոյական իրավունք չունեք։ Այդ հողակտորը մեր և հազարավոր տարիներ մեր նախնիներից է մնացել մեզ, և հույս ունենք, որ հազարավոր տարիներ մեր սերունդները պետք է վայելեն։ Դա մերը չի, որ ինչ-որ մեկին նվեր տանք, զիջենք։ Իսկ այդպիսի պրոցեսները համազգային քննարկման թեմա պետք է լինի, էլի, սա իրավաբանորեն չեմ ասում, զուտ բարոյական։ Բայց սյունեցիները համակերպվել են Կապանի, ընդհանրապես Սյունիք տանող միջպետական ճանապարհի 2 հատվածում շնամու տեղակայվելուն, իհարկե կոպիտ է հնչում, որ ես Երևանում նստած եմ այդ մեկնաբանությունն անում, մյուս կողմից եթե հաշվի առնենք զինաթափված են բոլոր գյուղացիները և ինքը սահմանապահը թույլ է տվել, թե շնամին մտնի ներս, գյուղացին այստեղ անելու բան չունի, բայց մյուս կողմից կարծես թե չգնացին ընդվզումների սյունեցիները։ Նայեք, նայեք, ես ուզում եմ ձեր ուշադրությունը մի հանգամանքի վրա հրավիրել։ Տեսեք, բոլորը միասին անընդհատ հարցը տանում են, գյուղացիներին զինաթափել են, չգիտեմ, այսինչ ուժեղ կռվող տղային իջեցրել են։ Դրանք շատ կարևոր բաներ են, բարոյահոգեբանական մթնոլորտը, համայնքի ղեկավարը պետք է ինքը ուժ զինապարտ լինի, ռազմական գործից հասկանա, ազգաբնակությունը պետք է զինված լինի, զինվորական գործին մոտ լինի, բայց ես կխնդրեի ձեզ էլ հարցադրումները փոխել, էլի, ասեք, ուղղությունը, վեկտորը փոխել։ Եթե մեր դեմը կանգնած է ադրբեջանական բանակը, մեր այս պահին հակառակորդը թշնամին Ադրբեջանն է, հանձինս ադրբեջանական բանակի, և բերենք խոստովանենք, որ իրենք ստեղծել են կազմակերպված պետություն, սա ցավով եմ ասում, նախանձով եմ ասում, ստեղծել են կազմակերպված պետություն, արդյունավետ աշխատող պետական համակարգ և ուժեղ բանակ, և այդ բանակի հետ հարաբերվելուց, եթե մենք դուք ձեր հարցադրումներով մենք բոլորս հույսներս դնում ենք գյուղացիների զինվածության վրա կամ համայնքապետերի այդ ռազմական կներեք, էլի միտքս ավարտեմ, ես ձեր հարցը չի, ընդհանրապես ես ասելիքս կուտակված ասելիքեր, էլի, եթե հարցը դնում ենք, ասենք, այդ հարթության վրա և մեր պատասխանը պետք է հետ մակարդա այդ հարթությունում լինի, մենք ինստիտուցիոնալ արդեն պարտված ենք, մեր այդ ամբողջին պետի դիմակայի մեր պաշտպանության նախարարությունը, մեր ազգային անվտանգության սահմանապահ ծառայությունը, մնացած բոլորս, ազգային ժողովի պատգամավոր, համայնքապետ, չգիտեմ, ազգաբնակություն, պետք է իրենց ամբողջ գործունեությամբ, տվյալ դեպքում և օրենսդիրում աշխատանքով և համայնքում աշխատանքով, պետք է նպաստենք, մենք պետք է հասնենք այդ մոդելին, միայն այդ ժամանակ հնարավորություն կլինի արժանապատիվ դիմագրավել։ Նրանք պետք է որ բացի դիմում քվեարկություն չտալուց, քվե չտալուց իշխանությանը, նրանք պետք է ինչ-որ կերպ գոնե իրենց վերաբերմունքը ցույց տային,
Հասկանալի է, նորից եմ ասում, սահմանապահը երեք չհամաձայն է, սահմանապահը չի դիմադրել, Թշնամին նստել է իշխանությունը, վերջում դրանք հրճակել ադրբեջանական տարածքը։ Ի դեպ, դրանք ձեզ համար ադրբեջանական թե հայկական տարածքը։ Հայկական ինչի մասին է խոսքը։ Ես հույս ունեմ վիրավորել նպատակով չեք տալիս այդ հարցը, էլի։ Էյվազլի չի, դա որոտան գյուղն է, ինչ է Էյվազլի։ Իշխանությունը ասում էր, օրինակ նույն Գորիս Կապանի 21 կիլոմետրանոց ճանապարհի մասը, որ տեղ-տեղ ճանապարհը մտնում է ադրբեջանական տարածք, ոչ թե գալիս, նման ձևաչափ։ Երբ խորհրդայնության ոչ մի քարտեզը դա հայկական չի։ Ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, միանշանակ դա հայկական տարածքներ են, և հույս ունեմ այդքան կապրենք, որ կտեսնենք դրանք, նաև իրավաբանորեն հայկական տարածք։ Վերադառնանք նախորդ տված հարցին, էլի ասում եմ, հիմա լավագույն ժամանակը չէ այդպիսի պրոցեսներին։ Իսկ եթե Շոշնամին չի սպասում, մենք էլ դիվանագիտական շատ խեղճ կորպուս ունենք, օրինակ 28 տարեկան դեսպաններ, որոնք ԱԳՆ-ի շենք երբևէ տեղն էլ երևի չգիտեին, կամ մարդիկ, որոնք առհասարակ այդ կորպուսի հետ կապ չունեն, չմոռանանք մեր ԱԳՆ-ը միամիտ դատարկ է մնացել, վարչության պետն եղել ամենաբարձր պաշտոնյակ։ Հենց այդպիսի հանգամանքներից է բխում իմ այս կարծիքը, որ հիմա լավագույն ժամանակը չէ, մենք մեզ ժամանակ է պետք պատրաստվելու այդ պրոցեսներին, սա իմ կարծիքն է, հիմա լավագույն ժամանակ։ Եթե այս իշխանությունը մնա, այդ ժամանակ անցնի, ինչ-որ բան կփոխվի։ Աստված մի արասցե։ Օրինակի համար, եթե միայն ժամանակի գործոնն է խնդիրը, այս իշխանությունը միայն ժամանակը կարող է խանգարող հանգամանք լինել։ Կոնկրետ զինված ուժերի պարագայում ես համարում եմ անցած 1 տարին կորցրած։ Մենք իրավունք ունենք։ Ես գիտեք, ավելի խոշոր ռազմական գործիչներ ունենք, լավ կլինի իրենց հարցնեք, և հարցնում եք, ես տեսել եմ Մոսես Հակոբյանի հարցազրույցն եմ լսել, Սերան Օհանյանի կարծիքն եմ լսել, իրանք ավելի լավ ռազմական, գուցե վերջին ժամանակներից չէ, բայց մի քիչ վաղ ժամանակում կար կարծիք։ Դուք ինչ լուծում եք հիմա առաջարկում ստեղծված իրավիճակում, որպես պատգամավոր, որպես քաղաքացի։ Իմ կարծիքով նախ և առաջ մենք պետք է ունենանք ուժեղ բանակ։ Իհարկե ես նորից եմ կրկնում, զինվորական գործի հետ առնչվել եմ այնքանով, որպես զինապարտ, զինվոր եմ ծառայել, հիմա էլ ասեք Պայաստազորի սպա եմ, գիտելիքներս դասակի Վաշտի հրամանատարի մակարդակի է, բայց որպես քաղաքացի մենք այստեղ ազգային ժողովում կամ կառավարությունում նույնիսկ ամենահանճարեղ որոշումներն էլ եթե ընդունվի, այդ որոշումը իրականացնողը, այդ որոշման իրականացումը ապահովողը դա պետք է լինի մեր ուժեղ բանակը։